նկարում եմ unboxing Dior-ի պայուսակի պրեմիում ռեպլիկան։ Ուրեմն բացում ենք այստեղ։ Այստեղ իր պիտակն է, փաստաթղթերը կնիքով, ինչպես մեր բոլոր պայուսակներին։ Սա պայուսակն է, ուրեմն պլյոնկան հանեմ, այսպես կոչված։ Նայեք, ինչ գեղեցիկ է մատվի Dior-ի նշանը, շատ շքեղ է մատվին, ես կարծում եմ։ Կոմենտներում կարող եք գրել դուք ինչպես եք կարծում։ Ֆակտուրային նայեք, շատ բարձր որակի աշխատանք է և շատ հաճելի, փափուկ, հպվում ես, զգում ես, որ բարձր որակի աշխատանք է, անկեղծ, դա անգամ չհասկացող մարդը այս պայուսակը որ բռնի իր ձեռքը, կհասկանա, որ սա շատ բարձր որակի պայուսակ է, այսպես ասած։ Այս կբացում ենք ներսը։ Այստեղ իր երկարացման համակարգն է ուսից կրելու։ Այս փիչիկներն են ներսը, որ ուռած լինի պայուսակը, և կրկին ուշադրություն ենք դարձնում Dior մեջի կարերին, պայուսակի համարը կրկին մեջը գրված։ Այս մեջի մասից շատ կարևոր է, որովհետև պրեմիում ռեպլիկաները առանձնանում են նրանով, որ իրանք բոլոր կողմերից, մեջից, դրսից, տակից, վրայից ունենում են լրիվ նույն տեսքը, ինչը որ օրիգինալը, անգամ պայուսակի համարը։ Եվ կարող եք նայել իր երկարացման համակարգով ուսից կրելու, շատ հարմար և գեղեցիկ պայուսակ է, շատ պահանջված և բարդ ճարվող մոդելներ են, ինչպես նաև այս մոդելից առկա է ևս երկու գույն, սպիտակը և բորդո գույնը։ Գինը չափից դուրս հասանելի, շուկայում նման գին չունեցող կարող եք գտնել միայն Լաբելում այս գնով։ Համեցեք։